շատ է եկածում է։ Մենք ձմեռները համեմատում ենք մեր բազմամյա կլիմայական պայմանների հետ։ Լինելու է համեմատաբար ավելի տաք ձմեռ։ Ձմռանը սպասելիս, արդյոք այս անգամ իրականություն կդառնան եղանակի կանխատեսումները։ Ինչ դիտվեց անցած տարի, այս տարի հաստատ չի դիտվի։ Երկու հոգով են եղել անի, մեկը բոյով է, մեկը կարճ է, չգիտեմ։ Он головой кивнул брату, пошли. Сзади стенка, бежать мне было некуда. Ավազակային հարձակումը Գյումրիում, հայ տղայի ինքնապաշտպանությունը Կրասնադարում, ոչխարները Էյֆելյան աշտարակի մոտ և շաբաթվա այլ ուշագրավ իրադարձությունները։ Գայլերը տարեկան մոտ 20 միլիոնի չափ վնաս են հասցնում մեզ։ Այսօր այս փոքրիկ գառնուկը կորցրել է իր մորը, որը սատկել է գայլի հոշոտման պատճառով։ Վաղը, այս անգամ 22:30-ին, Կիրակնօրյա հորիզոն, բնության և մարդկանց մատուցած անակնկալների մասին։